Ապրել, ապրել, այնպես ապրել, որ Սուրբ Հողդ երբեք չզգա քո ավելորդ ծանրություն. Ապրել, ապրել, այնպես ապրել, որ դու ինքդ էլ երբեք չզգաս քո սեփական մանրություն. Ու թե հանկարծ անպետքություն քեզ համարես, թե ինքդ քեզ արհամարես ու համարես, քեզ հետ վիճի, քեզ չզիջի, համբերատար քեզ հետ խոսի, հակառակում քեզ համոզի ինքը հզոր հանրություն. Ապրել, ապրել, այնպես ապրել, որ ուրիշի խինդով խնդաս, որ ուրիշի ցնծությունով ինքդ էլ ցնծաս, ինքդ էլ թնդաս. Լինես, մնաս ամենքի հետ, նրանց կամքին հպատակվես, եսդ խառնես մեծ մենքի հետ, նրանց ցավով լուր տապակվես, տրվես նրանց լույսի նման և չխապես հույսի նման, արշալուսի նման բացվես նրանց համար, վերջալուսի նման բոցվես նրանց համար, թե լաց լինես նրանց համար, թե բաց լինես նրանց համար, Եվ հաց լինես նրանց համար, հոգևոր հաց, քեզ նրանցով կյանքում զինես, եւ նրանցով կյանքում լինես ոգևորված, եւ նրանցով կյանքում լինես թույլ կամ ուժեղ, եւ նրանցով կյանքում լինես բույլ կամ մժեղ, թշվառ ինչպես անապաստան, հարուստ ինչպես լայն տափաստան, ապրել, ապրել, ապրել այնպես, որ նրանց